Միկնայք եւ Պարոնայք, մեկ անգամ եւս ողջունում եմ Բուլղարիայի նախագահ Ռումեն Ռադիևին եւ նրան ուղեկցող պատվիրակության անդամներին Երևանում։ Սա ձեր անդրանիկ այցն է Հայաստանի Հանրապետություն եւ այն անշուշտ առանցքային նշանակություն կունենա երկկողմ պետական հարաբերություններում, նորից հաղորդելով ամուր պատմամշակութային կապերի վրա խարսված մեր համագործակցության։ Գոհնակությամբ ուզում եմ փաստել, որ նախագահ Ռադիևի հետ մեր զրույցն ընթացավ ջեր մթնոլորտում։ Բովանդակալից քննարկում ունեցանք երկկողմ համագործակցության օրակարգի վերաբերյալ, անդրադարձանք փոխադարձ հետաքրություն ներկայացնող միջազգային մի շարք հարցերի։ Վերահաստատեցինք հարաբերություններն ամրապնդելու երկուստեք հանրությունը և պայմանավորվեցինք լրացուցիչ ջանքերներ դնել հայ-բուլղարական երկկողմ և բազմակողմ համագործակցությանը նոր դինամիկա հաղորդելու ուղղությամբ։ Այդ հանձնառության վկայություններն են նաև քիչ առաջ Հայաստանի Հանրապետության և Բուլղարիայի Հանրապետության միջև ստորագրված փաստաթղթերը, որ համալրելու են մեր երկրների միջև ավելի քան 50 համաձայնագիր ներառող հարուստ իրավապայմանագրային դաշտը։ Անշուշտ շնորհավորեցի իմ հարգարժան գործընկերոջը, Եվրոպական Միության խորհրդում Բուլղարիայի նախագահության ստանձման կապակցությամբ մաղթելով բեղմնավոր աշխատանք։ Եվրոպական Միությունը Հայաստանի կարևորագույն գործընկերներից է, ուստի սա ևս մի ուղղություն է, որտեղ հայ-բուլղարական փոխգործակցությունը խորացնելու մեծ հեռանկարներ կան։ Հույս հայտնեցի, որ Եվրամիության խորհրդում Բուլղարիայի նախագահությունը ի թիվս այլ հարցերի առաջընթաց կարձանագրի նաև Հայաստանի հետ մուտքի արձանագրերի ազատականացման երկխոսության մեկնարկի հարցում։ Բարձր գնահատեցինք մեր երկրների միջև ձևավորված սերտ համագործակցությունը միջազգային հարթակներում, որը նկատելիորեն դրսևորվում է մասնավորապես ՄԱԿ-ի կառույցներում մի միաց ցուցաբերվող աջակցությամբ։ Շահագրգռված ենք նույն ոգով շարունակելու խորացնել մեր բազմակողմ համագործակցությունը։ Իհարկե քննարկեցինք տնտեսական ոլորտի հարցերը, գողնակությամբ փաստեցինք, որ վերջին տարիներին երկկողմ առևտրաշրջանառության ցուցանիշները շոշափելի աճ են արձանագրել։ Միաժամանակ ներուժը շատ ավելին է և պետք է աշխատենք տարբեր ոլորտներում, այդ թվում գյուղատնտեսության, զբոսաշրջության, տարբեր ոլորտներում և իհարկե հաղորդակցության ոլորտում նոր նախաձեռնությունների իրականացման ուղղությամբ։ Գովնակությամբ արձանագրեցինք նաև բուլղար գործարարների հետաքրության աճը Հայաստանում ընդլայնելու տնտեսական հնարավորությունները, խոսքս թե Եվրասիական տնտեսական միությանը Հայաստանի անդամակցության, Հայաստան-Եվրամիության համագործակցության նոր դաշտի մասին է, թե երկրում ստեղծվող ազատ տնտեսական գոտիներում տրամադրվող հնարավորությունների։ Երկուստեր նշեցինք մշակութային կապերի ընդլայնման և մարդկային շփումների խրախուսման կարևորությունը։ Հայ և բուլղար ժողովուրդների դայերի խորքից եկող բարեկամությունը սնելն ու ամրապնդելը մեր բարոյական պարտն եմ համարում։ Ի դեպ, պարոն Ռադիև, շատ ուրախ եմ, որ ցանկություն եք հայտնել այցելելու Թումո ստեղծարար կենտրոն։ Լիահույս եմ, որ այցը տպավորիչ կանցնի ծնելով համագործակցության նոր գաղափարներ։ Անշուշտ անդրադարձանք նաև Լեռնային Ղարաբաղի հիմնահարցին, այդ կապակցությամբ ես նշեցի, որ մեզ համար չափազանց կարևոր է մեր գործընկերների աջակցությունը ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների ձևաչափով ընթացող գործընթացին, ինչը համահունչ է նաև Եվրոպական Միության ընդհանուր դիրքորոշմանը։ Կարևորում ենք, որ Հայաստանի Հանրապետություն Եվրոպական Միություն շրջանակային համաձայնագիրը ամրագրում է Եվրամիության լիարժեք աջակցությունը Մինսկի խմբի համանախագահների գործունեությանը և նրանց կողմից առաջարկված կարգավորման սկզբունքները։ Պարոն նախագահ, մեր հանդիպումը իհարկե ես գնահատում եմ արդյունավետ։ Մենք
հնարավորություն ենք ունենալու անշուշտ այսօր նորվա ընթացքում վաղը նորից խոսելու մեր հարաբերությունների զարգացման մասին եւ իհարկե հույս եմ հայտնում, որ հայ-բուլղարական քաղաքական երկխոսությունն ու բազմավոլորդ համագործակցությունը արդեն իսկ ստեղծված նախադրյալների շնորհիվ ավելի կընդլայնվեն եւ կզարգանան։ Իհարկե ես նաեւ վերահաստատեցի իմ հրավերը պարոն նախագահին աշնանը մասնակցելու Հայաստանի Հանրապետությունում տեղի ունենալիք ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովին եւ իհարկե մեծ հաճույքով ընդունեցի պարոն նախագահի հրավերը այցելելու բարեկամ Բուլղարիա։